կասեք Փաշինյանին, եթե իրեն հանդիպեք փողոցում պատահական։ Ինչ չեմ ասել, որ ժողովուրդը չարչություն կերել, չկցախ դարեն առտուր, որը կծախվի, որը չծախվի, խաբեբայություն, չարությունը շատացել է մարդկանց մեջ, լավ բաներ չեմ տեսել։ Ինչ է, խարտախություն, խարտախություն, ինչ կա, ինչ բանը չկա։ Ոչ մի բան, ես ինչ կարող եմ ասել իրեն, ղեկավար մարդ։ Ոչ գոհ ենք, ոչ էլ դժգոհ։ Իմ դիմաց դուրս գա, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինքը շատ վախկոտ է։ Որպես մեր, ինչի համար եմ ասում, մեր պապերի, մեր նախնիների ժառանգն է ինքը։ Ինքը պարզապես մի քանի բաներ է արտահայտվել, որը ես չեմ կարող մոռանալ։ Ինքը ասում է, ինձ ասում են թուրք, ես չեմ վիրավորվում։ Ո՞նց չես վիրավորվում։ Թուրքերը մեր նախնիներին սպանեցին, մեր հողերը վերցրին, թուրքերը, թուրքը, օրինակ մենք որ երեխա ժամանակ խաղում էինք դասում, մեզ որ մեկը մյուսից թուրք էր ասում, քարով խփում գլուխ էին ջարդում։ Ո՞նց չես վիրավորվում։ Դու Հայաստանի Հանրապետության վարչապետ, ո՞նց չես վիրավորվում։ Թուրքը ի՞նչ է, թուրքը ինքը պարզապես վախկոտ է։ Եթե հանդիպեմ, կասեմ, որ պարոն Փաշինյան, ձեզ է այս երկիրը, ինչու է այս վիճակը, շատ ահավոր վիճակ է այս երկրում, մարդիկ սկսել իրար հայհոյելով, ում տեսնում հայհոյում է, միայն հայհոյանք է։ Ինչի՞ս է պետք որ հանդիպեմ։ Ինձ ինչ, բանվորին ինչ օգուտ կտա։ Քացովի զարգերն, ինձ ինչ կա։ Դրամ հա, ես որ ասենք բան չկա, ճիշտ բան չկա։ Մի հատ ավտո ունեի, այդ ավտոս տարի մեկ, տարի երկու ամիս կայնած է միլիցիայի հայատը, ես ոչ մեղավորություն ունեի, ոչ բան ունեի, երեխա էի։ Վազե ավտոյի միջից իջե, վազե իմ ավտոյից կեպե ընկեցած։ Ես մեղավորություն չունեմ։ Ավտոս նոր եղավ, երկրորդ տվել եմ։ Տարի երկու ամիս կայնած։ Ես այդ ավտոյով կաշխատեի, կապրեի։ Հիմա հիվանդ եմ, սրտի հիվանդ։ Ես փող չունեմ, որ էշտամ վիրահատ։ Կուզեմ որ լավ փոփոխություններ են։ Հիմա որ հանդիպի, կուզեմ որ իրան մի երկու բան ասեմ, որ էրա լավ բան, թոշակառուին դու 37,000 դրամ կուտաս, գոնե առնվազն պիտի 60,000 մինիմալ միայնակ թոշակառուն ստանա, որ հացի հետ մեկ-մեկ բան իրել ուտե։ Դրել ես էս իմ 2 միլիոնով բան պատգամավորների դες իմ ինչ կուտաս։ Որ հանդիպեմ Նիկոլ Փաշինյանին, հիշեմ, որ ինձ օգնություն տուր։ Միայնակ մարդ եմ, ինչ մենակ բան եմ, թոշակ հետ քանի կապեկով կրնամ ապրի, ինձ դեղ է պետք, ինձ տանել, բերել է պետք, հիվանդանոց էլ տալ է պետք, որ մեկն ասեմ։ Հա, բան չունիմ ասելու, լավ է, ոտներիս տակերը սարքել է, կնանք քել է, կնանք մարտավարի շնորհքով քիչ ու բենի չգանք, բայց հարկավոր է մտածել այն մասին, որ մենք էս ստամոքս ունենք։ Օրը մեկ գինը կերնի ապրանքի։